Իհարկե ակնկալում եմ ունենալ հետաքրքիր զրույց իմ լավ բարեկամ, ընկեր եւ հիասքանչ հաղորդավար Արայի հետ, որտեւ ցանկացած իր հետ ունեցած հաղորդում թե շփում լցված է եղել դրական լիցքերով, դրական էմոցիաներով, այնպես որ ինձ թվում է շատ հետաքրքիր այսօր զրույց ենք ունենալու։ Ողջույն հարգելի հեռուստայիտող, բաց Արան է եթերում, ձեզ հետ Արա Ղազարյանը, և ես միանգամից ուզում եմ մեծագույն հաճույքով ներկայացնել ձեզ այսօրվա իմ հյուրին, երգչուհի Այդա Սարգսյանն է այսօր եկել բաց Արայի տաղավար, ում սիրով ողջունում եմ։ Ես նույնպես ողջունում եմ և շատ ուրախ եմ կրկին անգամ հանդիպել քեզ հետ քո հետաքրքիր ծրագրի նախագծում և ցանկացած քո հետ հանդիպումը դրական էմոցիաներ է ինձ հաղորդում։ Շնորհակալ եմ շատ, դա փոխադարձ է։ Բոլոր մեր հեռուստայիտողներին, քո արվեստի երկրպագուներին միանգամից կհուսի հարց, որը ես հաստատ պետք է այս պահին տամ, փոխանցեմ նրանց կողմից, նաև իմ կողմից քեզ. Ուր է կորել, որտեղ է Այդա Սարգսյանը, չկա հորիզոնում, չկա երկարվեստում, ինչ որ ժամանակավոր դաթար է վերցրել, թե անհետացել է, արի այս ամեն ինչին տանք այսպես վերջնական պատասխաններ։ Այնպես չի, որ ընդհանրապես չեմ երևում թե համերգների շրջանակներում, թե ինչ-որ կորպորատիվ միջոցառումներում, ուղղակի նոր երգերի առումով այո համաձայնեմ, որ պասիվություն կա ինձ մոտ, կան գեղեցիկ ստեղծագործություններ, բայց չգիտես ինչի հենց որոշում եմ, որ պետք է կյանքի կոչեմ, ինչ-որ մի բան ինձ խանգարում է, չնայած արդեն արել եմ մի գեղեցիկ ստեղծագործություն, ձայնագրել եմ և աշխատանքներն ենք տանում, տեսահոլովակ նկարահանման այդ աշխատանքներն ենք տանում, միջանկյալ այսպեսի սենց կհանձնենք հանրության դատին, որից հետո բնականաբար հաջորդիվ ավելի ակտիվ կսկսեմ նոր երգեր հրամցնել իմ երկրպագուներին։ Եվ քանի որ տեղափոխվել եմ բնականաբար նահանգներ, այստեղի ընդհանուր կյանքի կառուցվածքից, գործնեության, աշխատանքի ժամանակի ձևից էլ է, որ ինքնին արդեն դու մի քիչ սկսում ես արդեն հեռվանալ։ Ժամանակը Լոս Անջելեսում Միացյալ Նահանգներում չափազանց արագ է անցնում, նկատել ես վստահ եմ։ Քանի տարի, ինչքան եղավ, որ մշտական տեղափոխվել ես։ Մի քիչ ավել, 3 տարի, մի քիչ ավել։ Ասենք 2.5 տարի, 2.5 տարին մեկ օրվա նման անցավ, հետաքրքիր է իմանալ, երբ և ինչպես կայացրեցիր վերջնական որոշումը Հայաստան լքել և հաստատվեց վերջնական Միացյալ Նահանգներում։ Չնայած որ ես օրինական հիմքերով եմ այստեղ եկել, մինչ այդ ստանալով որպես երգչուհի գրին քարդ, պարբերաբար ասենք համերգների հրավերքով էի գալիս, թե ուղղակի որ պետք է ասենք 6 ամիս մեկ այդպիսի բան կա, այո։ Եվ իմ տեղափոխումը ճիշտ ասած ինձ համար շատ այսպես մայրիկիս կորցնելուց հետո, անմիջապես մայրիկիս կորցնելուց հետո արդեն 3 տարուց ավել եղավ, ես մի քիչ նեղված։ Մայրիկին կորցնելուց հետո դու հասկացար, որ Հայաստանում ուրիշ կապող ոչ մի բան չկա։ Այդ պահի դրությամբ, այո, որտեղ վերքս շատ խորն էր, որտեղ մի քիչ տխուր թեմա բան է, բայց մեկ օրվա ընթացքում ես իմ մայրիկին կորցրեցի, մի գիշերվա ընթացքում, ու ես շատ մեծ ցավ ապրեցի, որ անհետ-հետ կորուստ էր։ Բնականաբար դա բարձրաձայնվեց և այլ և այլը, մի խոսքով բավականին շատ վիրավորված, նեղված և իհարկե անդառնալի կորուստ, որտեվ բոլորը գիտեն… Խոսքը բժշկական սխալի մասին է։ Այ։ Եվ բոլորը գիտեն, որ իմ մայրը, ինչքան էլ հասուն տարիք ունեմ արդեն բալիկ, բայց իմ մայրը իմ անբաժան ընկերուհին էր,
իմ անբաժան եւ ամեն մի վայր, ամեն մի քայլ, ամեն մի տեղը հիշեցնում էր մայրիկիս։ Եվ այդ վշտով, ասենք, ես բավականին մեծ ստրես էի տանում եւ եթե այդ պահին ես շարունակեի մնալ Հայաստանում, հաստատ չգիտեմ։ Իսկ օտարապերում զրոյից սկսելը դա ստրեսի կրկնապատկում չէր։ Եթե ոչ ավել։ Ինձ համար նահանգները ծանոթ արդեն բնակավայր էր, որտեղ մինչ այդ իմ մայրիկն էլ այստեղ երկար տարիներ ապրել, հետո իմ ցանկությամբ ինքը հետ եկավ Հայաստան, որտեղ ասի, «Մամ, դու ինձ շատ պետք ես»։ Ունեմ այստեղ եղբայրներ ու կարելի ասել 98 թվականից ես գնում, գալիս եմ, գործել եմ, իմ ձայնագրությունները ես նահանգներում եմ թողարկել, բոլոր այն երկերը, որ սիրվել է, ընդհանուր ծանոթ եմ, բայց դե բնականաբար, ասենք, գնալ գալը, ասենք, մի քիչ մնալը դա ուրիշ է, երբ որ արդեն քո կենցաղն է դառնում, քո բնակավայրն է դառնում, ինստինկտիվ դու արդեն ձուլվում ես, այդ դառնում ես սովորական, ասենք, այդ հասարակության մի անդամ։ Դու ուզում էիր լքել Երևանը, չտեսնել բոլոր այն տեղերը, որոնք քեզ հիշեցնում են մայրիկին, թե դու այնտեղ զգում էիր նաև քո մեղքի բաժինը, որ այստեղ արդեն կայացած հաստատված մարդուն կանչեցիր, տարար Երևան և փաստորեն տեղի ունեցավ այն, ինչ տեղի ունեցավ։ Չէ, այդպես չեմ ասում, որովհետև հնարավորինս ես մայրիկիս տվեցի ամեն ինչ, որպես աղջիկ, որպես զավակ, այդ առումով, չէ, ընդհակառակը շատ ուրախ եմ, որ ես մայրիկիս հետ կանչեցի, որտեվ հիմա ես այստեղ եմ ապրում, ես գիտեմ այստեղի լարվածությունը և փառք Աստծո, ես ինձ զերծ չեմ պահում շատ վայրերից, ասենք հանգստի վայրերից, փառք Աստծո, բայց կան մարդիկ, որ ապրելով տարիներով այստեղ, իրենց աշխատանք տուն, դրանից դուրս իրենք ոչ մի բան չեն կարող անել։ Ու մայրիկիս արդեն բնականաբար այստեղի լարված, այդ ունեցած աշխատանք եւ այլ, չէ, ես իրեն այնտեղ պարգևեցի լիարժեք կոմֆորտ, լիարժեք հանգիստ մարդ Արարած, որ ծնվել է, որ պետք է ապրի, վայելի նամանավանդ արդեն երեխաների հետ։ Այնպես որ չէ, դա խնդիր չի։ Զուտ դա էր, հետո դե արդեն որ օրինական հիմքով էի, ինքստին արդեն հոգնում ես անթատ դուրս գալ, ներս գալ, այդքան ճանապարհ, և դա էլ արդեն պատճառ հանդիսացա, որ կամ այստեղ բալիկը ծնվել է այստեղ։ Այո, այո, ես շատերը տալիս էին մի փոքր այլ աստար, կապելով անձնական ինչ-որ հարցերի հետ, անձնական խնդիրների հետ։ Չէ, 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 բոլորովին։ Ես ինձ շատ լավ եմ զգացել իմ հայրենիքում, շատ-շատ լավ։ Ես կարող եմ անկեղծ ասել, այն ինչ որ ես արել եմ, վայելել եմ, ստեղծագործել եմ, աշխատել եմ, այստեղ չկա այդ բանը, ես վստահ կարող եմ ասել։ Իսկ այդ սով, այդ ծարավը զգացնել չի տալիս։ Միանշանակ, միանշանակ զգացնել տալիս է, Արաջան, չնայած պարբերաբար կարողանում ենք բալիկիս հետ մեկնել Հայաստան, բայց դա քիչ արդեն, որ դու ծնվում ես, ստեղծագործում ես, քո ամեն ինչը կապված է քո երկրի հետ, ու հետո հասուն տարիքում գալ նորից փորձել, արդեն լինելով կայացած ու գալ նորից ստեղծել զրոյից, չնայած մարդ ցանկացած տարիքում ունի իր ասելիքը, բայց կայացած մարդու համար դժվար է։ Իմ կարծիքով դու միանգամից այսպես վառ անհատականություն դարձար և ծագեցիր հայկական շոու բիզնեսի երկարվեստի երկնակամարում բավական արդեն հասուն տարիքում, հիմնականում, ասենք, փոփը, էստրադան, երիտասարդ
arveste, ce? Himnakam 14, 15, 16 tarekanits arten sksum en tsakel astghere. Amendebs ints hamar du mek orum haytni dartsar u tsanachvetsir u sirvetsir Lorge Tesalovakov yev zhogovortaynutyuna ko espes mi ankamits սկսվեց եւ սրընթաց վերել կապրեց այդ ստեղծագործությունով, հետագայում արդեն մարդիկ սկսեցին հետևել ամենատարբեր ստեղծագործությունների եւ հիմնականում դու ինչ թողարկում էիր 1-2 օրվա ընթացքում դառնում էին հիտեր։ Բայց չմոռանանք, անգամ համացանցում կա առաջի այո շոու ծրագրերը, երբ որ ես 16-17 տարեկան եւ ընդգրկվեցի, մասնակցեցի այդ այո շոու ծրագրերին, եւ դրանից հետո ես ունեցել եմ առաջիններից էի, որ ունեցել եմ տեսահոլովակներ, մարտիկի երգը, որ երաժշտական ծրագիր կա Ռուբիկոններ այսպես կոչվում եւ առաջի հորիզոնականներում էր։ Հետաքրքիրն այն է, որ այդ տարիներին քիչ այն ժամանակ ինֆորմացիոն այդ ծրաբանը այսօրվա նման չի, որ շատ ավելի քո մասին տեղեկացնեին, երաժշտական հաղորդումներ էին ու կցուցադրեին այդպես։ Դրանից հաջորդիվ էլ ունեցել եմ տեսահոլովակներ, Հրաչնե Քեշիշյանն նկարել էլի իր հաղորդման շրջանակներում, բայց այն համաձայնի, որ ասենք Նիկոլ Պետրոսյանի կամ ասենք Արտուր Իսպիրյանի նման հանրությունը, երկրպագուները քո այդ դասական անունը չեն կապում այո շոուին։ Հիմա ես գալիս եմ դրան, որտեվ այդ ժամանակ Շուշան ենք բնականաբար ավելի իրենք մտել էին ասպա, այո, որտեվ ես ջազային արվեստի ստուդիայում, երբ որ սովորում էին, իրենք արդեն ունեին իրենց անունը, իրենք արդեն կայացել էին, իսկ ես նոր քայլերն էի անում, եւ այդ ամենից հետո ես այդ ժամանակ եկա նահանգներ, ես պայմանագրով եկել եմ նահանգներ, այդ ժամանակ ես աշխատել եմ այստեղ որպես երջուհի, բայց ռեստորանային այդ հրավերք էր եղել, եւ իմ սեփական, ասենք, երկերը չունեի, ես երգում էի ամեն ինչ, եւ շատ հետո, երբ որ արդեն դուրս եկավ Լորկե իմ տեսահոլովակը, բոլորը հետ գնացին, ասին, «Ա, էս են աղջիկն է»։ Մենք էլ գիտենք Սփյուռքից եկած ինչ որ մեկն է, եկա։ Կոլեգաները հետ գնացին, թե չէ, ովքե հանդիսատեսը։ Եվ հետո իմ առաջի հաղորդումների ժամանակ, այն ժամանակ ակտուալ էր անմիջական կապ, «Վայ, Այդա Սարգսյան, մենք գիտենք դուք Սփյուռքից եք եկել»։ Հետո մենք իմներ համոզվեցինք, որ դուք այն աղջիկն էիք, որ այսպես ասենք երկեր եկան եւ այլ եւ այլ։ 90-ականներին, երբ սկսվեց այդ շարժումը, լավ շարժումը, եւ սկսեց ձևավորվել նորագույն հայկական էստրադան, շոու բիզնեսը, այն ժամանակ չէր խրախուսվում ռեստորանային երկեցողությունը եւ հստակ բաժանում կար անուններ, ովքեր պետք է երկեն հեռուստա եթերից, ռադիոյից, բեմահարթակներից, եւ անուններ, ովքեր իրենց գործը անում էին եւ բավական լավ գումար էին վաստակում ռեստորաններում։ Հետագայում շատերը մեծ բեմերից գնացին ռեստորան։ Արդյոք կարելի է ասել, որ այդ դասակցությունը ռեստորանից եկավ մեծ բեմ։ Ոչ, ես իմ ռեստորան մուտքը եղել է շատ պատահական։ Հենց տեսել էին իմ հաղորդումները, որոշ հաղորդումներ, ինչ որ ունեցել եմ տեսահոլովակներ, եւ հետո ես այդ ժամանակ ելեմ ասում, չունենալով իմ սեփական, ես ուսանողական տարիներին արդեն գնացել եմ Սիրիա եւ Բեյրութ համերգների, ես առաջի կուրս էի եւ համերգների թե աշխատել եմ համերգների, ոչ, ջազային հենց ստուդիայում Աքսել Վագանովիչին, ես դասից տուն էի գնում եւ երեխեք ասեցին, «Այդա քեզ կանչում են»։ Հետո հետ որ գնացի, միջ այդ ես Լուսահոգի Ստեփան Լուսիկյանի հետ օպերայի համերգային սրահում իր իսկ երգերով եմ ես ներկայացել։ Ուղղակի ասում եմ, այն ժամանակ ռոպագանդան շատ չէր, դրա համար այն ինչ որ մենք ունենք արխիվներում, հետո որ ասենք ցուցարար, «Վայ, կասեն, հայ, ես ինքն եմ»։ Եվ այդպես գնացինք առաջին հենց հյուրախաղերը, երբ որ եղավ, գնացինք էլի Գոգան մեր Լուսահոգի, այո, բենդը էինք ստեղծել, ես էի, Նարան էր, Գայանեն Հովանիսյան, մենք նոր քայլեր էինք անում, եւ այդպես գնացինք բավականին մեծ հաջողություն, եւ հենց այնտեղից արդեն ես գացի,
որ երբ որ այդ հանի գնար այդ ազգային երգը պատրաստել էինք մի քանի երգեր Արտուր Գրիգորիչի երգերից էր Ամիր Խանյանի երգերից էր եւ բնական գուսանական երգեր ես ներկա եւ ազգագրական եւ հետո այդտեղից ես գացի որ Estradan պիտի արդեն անցում անեմ դեպի ժողովրդական ազգային երկարվեստը։ Եվ հետո արդեն ես 2000-ականին, երբ որ եկա Ամերիկա, հենց այստեղ էլ արդեն ինձ Ներսի Կեսպիրան տվեց լորկի երգ, ասեց Զուռնայի տեմբրն ես, ասում եմ ինչի՞ չես օգտագործում։ Ու այդտեղից սկսվեց արդեն Պաստոն լորկեի գաղափարը Ներսի Կեսպիրանին։ Այո, այո։ Հետագայում ստեղծեց տեսահոլովակ, որը նկարահանեց Հրանտը Մովսիսյան եւ մի քանի տեսահոլովակներ։ Դրանք ժամանակին ինչ որ հեղափոխական էին, որովհետեւ ես հիշում եմ չափազանց թանկ, անգամ ժամանակի համար չափազանց թանկ նկարահաններ պահանջող տեսահոլովակներ էին։ Այ որտեղից այդքան գումարներ, ինչ մտածեցիր, որ նման օրինակ ասենք զոհաբերություններ արեցիր կինոյի նման տեսահոլովակներ, որի տեղ աշխատել էին դիզայներներ, հագուստի վարպետներ, չգիտեմ, երևի մի 10-20 հոգի տիտրերում անուններ կարելի էր գրել, որը համենայն դեպս այն ժամանակ անսովոր զբաղմունք էր, այն ժամանակ մեկ առանձին վերցրած ինչ-որ բնակարանում կամ ինչ-որ խանութում արագ նկարում էին գեղեցիկ ինչ-որ ճաշակով ինչ-որ բան էին ստանում, անուններ դնում էին տեսահոլովակ, այ որտեղից երիտասարդ աղջիկան այդքան միջոցներ։ Դե բնականաբար ես արդեն այդ ժամանակ աշխատում էի ռեստորանում, և բավականին որպես երջուհի բավականին մեծ գումարներ էի վաստակում և բացի այդ իհարկե ինչքան էլ որ այնինչ որ ես արել եմ ստեղծել եմ իմ զուտ իմ քրտինքն է տեսալովակների հարցում չէ ինձ հովանավորներ այո ինձ հովանավորեցին որովհետև աշխատանքը լորկեն, այստեղ էին ուզում, Ամերիկայում էին ուզում նկարել, երկու երիտասարդ զույգեր, ամուսիններ էին եւ նաեւ զբաղվում էին կլիպ մեկերությամբ եւ երբ որ իրենք երգը լսեցին, Բայդա ջան, այսպես այնպես, իրենք ինձ ներկայացրեցին զուտ ամերիկյան հարսանեկան ծես, ծես չէ, հարսանիկ։ Եվ շատ պատահաբար Հրանտի հետ Մովսիսյան մենք ծանոթացանք, հենց այստեղ ծանոթացանք, զրուցեցինք, որից հետո արդեն իմ պայմանագիրը երբ որ ավարտվեց, ես մեկնեցի Հայաստան եւ 6 ամիս տանելով այդ աշխատանքները մենք ստացանք այն ինչ որ ստացանք։ Կարելի ասել, որ Լորկեն ճիշտ ներդրում էր, որից հետո դուք ունեցաք Եվ ռեժիսորը եւ դու բավական շատ արդեն գումար վաստակելու հնարավորություն։ Այո, իհարկե, իհարկե ես անչափ շնորհակալ եմ հենց այդ առաջին հանդիպումը Հրանտ Մովսիսյանի հետ, որը կարելի ասել իր թեթև ձեռքով իր պրոֆեսիոնալիզմս ճամփալեց, հարթեց ու վացեց եւ ողջ անձնակազմից, որտեղ թիմ էր աշխատում հիասքանչ։ Որին հաստատ կարոտում ես երևի։ Անպայման։ Ինչ ես կարծում, կլինի հնարավորություն էլի վերադառնալ նման կարգի խոհանոց, նման կարգի ստեղծագործական պրոցես, թե արդեն դու հաշտվել ես այն մտքի հետ, որ մեծալ նանգներում ես, ինչ որ աշխատանք ես անում, ունես քո տունը, կենցաղը, երեխան մեծանում է, ինչ արել եմ արդեն բավական է։ Չէ, եթե այդպես մտածեմ, նորերը անեն։ Եթե այդպես մտածեմ, ուրեմն իմ արածը անիմաստ կհամարեմ, որտեվ հեշտությամբ չեմ հասել այն ինչի, որ հասել եմ, դժվար ճանապարհ եմ անցել ու հենց այնպես ուղղակի հաշտվել ասել չէ, այսպես թողնել չէ, ուղղակի հանգամանքներն է հիմա ինձ ստիպում այդ դաթարը, հետո էլի եմ կրկնվում, չեմ գտնում այն երկերը, որը կկավոտով այսօրվա շուկան մի քիչ այլ պահանջարկ ժողովրդական, աշուղական, գուսանական ստեղծագործություն, ոչ թե ինչ-որ նոր կոմպոզիտորների ստեղծագործություններ։ Իմ ընկերներին, գործընկերներին նույնպես խնդրել եմ, որ իրենք էլ ինձ օգնեն այդ հարցում, իրենք էլ գտնեն, որտեվ մենք այնպիսի ձայնադարան ունենք հին հայկական, մեր ժողովրդական, ազգագրական երգերի, որ
Եվ խնդրել եմ, որ օգնենից այդ հարցում, եթե չլինի նորը, ուրեմն գտնենք այն հինը, տանք նոր կյանք, նոր շունչ։ Դու միշտ հայտնես եղել երկարվեստում որպես ձայն ունեցող երգչուհի, որովհետև բաժանում է, չէ, եղել, ասենք, հոգով է երգում, բայց ձայն չունի, բայց ձայն ունի, կարող է երգել, երգչուհի է, այ ռեստորանում ամեն օր երգելով մարզած կոկորդով մեկն է։ Հիմա դրա հնարավորությունը չկա, այսինքն նկատի ունեմ ամենօրվա մարզումների հնարավորությունը չկա։ Այդ չես կարծում, որ նման ռեժիմով հնարավոր է կորցնել այն, ինչով դու նաև սիրվել ես ու հայտնի ես դարձել քո հզոր ձայնով։ Իհարկե, եթե չմարզես, սա պետք է մարզել, ինստինքյան կզգացվի տարբերությունը տոնայնության խնդիր, ասենք ես հիմա երբ որ ուշուշ երբ որ երգում եմ, ես զգում եմ, եթե այս երգը ժամանակին երգում է, ասենք ինչ ես ինչ նոտայից, հիմա մի նոտա, կես նոտոն կամ ասենք այսպես իջել է, բայց ընթացքում երբ որ սկսում եմ, դե իմ ծրագիրն էլ ասենք շատ երկար է, ասենք ես մեկ երկու երգով չեմ ներկայանում, եվ ընթացքում արդեն երբ որ սկսում եմ երգել ու զգում եմ աստիճանաբար նորից տականալով նորից ռեգիստրները բացվում է, բայց պետք է իհարկե, եթե չկա ամենօրյա աշխատանք, ասենք որ ամեն օր դու երգես, գոնե պիտի գտնենք ժամանակ մարսենք, որտեվ շատ նոր է։ Ինչպես է Լոս Անջելեսում, պահանջարկ կա, կարելի ասել, որ կորպորատիվների համար կամ ընտանեկան խնջույքների, հարսանիքների, նման օրինակ երեկոների համար այդ ասարքը պահանջված երգչուհի է, կա նման առաջարկների, ասենք, բազմազանություն, թե առայժմ ոչ, թե մարդիկ չգիտեն քո մասին, որ դու ես տեղ ես և պատրաստ ես նման ծառայություն մատուցել, թե դու ամեն մի առաջարկին չես վազում, որովհետև ես քեզ հաճախ չեմ հանդիպում նման օրինակ միջոցառումների ժամանակ, և հաճախ չեն էլ պատմում, որ ես ինչ տեղում էինք, և ասենք ինտերթեյնմենթը ներկայացնում էին այս անունները և այդ Սարգսյան, որովհետև ես չեմ երգում այն երգերը, ինչը որ այսօր այստեղ ակտուալ է, և ես եկան եզրակայության, որ պարտադիր չէ դու այստեղ ձայն ունենաս, այդ դկցը, դրումբա, այդ բանը, մի այդ ռեփ կարդացող մի բան, մի երկու ձայն հանես, երիտասարդները սիրեցին, ձեռքերը բարձրացրեցին, վերջ, այդան էսենց մի հատ երգ արեց, եկեք կանչենք այդային այդ երգը երգի, դրա համար ասենք մեծամասնություն, որտեղ որ ես ինքս եմ լինում և լսում եմ ու տեսնում եմ իմ ընկերների մատուցած ասենք այսօրվա երգերը, բնականաբար և բնականաբար արդեն դու մի քիչ մնում ես հետին պլան, հասկանում այն շարանները ավանդական հարսանեկան, որով դու միշտ ներկայանում ես, դրանք այստեղ սկսում են ակտուալ չլինել, չէ, որտեղ որ ինձ հրավիրում են այնտեղ ակտուալ է, իհարկե, գնահատում է, որտեղ ես այդ ժամանակ բացի իմ երգերը, նաև ես ներկայացնում եմ այլ երգեր, բայց հիմնական արդեն ինձ կանչում են այն երգերով, որ ասենք ես սիրվել և ճանաչվել եմ, ունեցան քաղաքի օրհներգի տոն, ամբողջ մի երկու ժամ Այդա Սարգսյանն է եղել կենդանի նվագակցությամբ, կարելի ասել ամեն մի բաժինը մեկ-մեկ ժամից ավել մի փոքր ընդմիջումով և տեղադրված է համացանցել, այ տեսնում ես ասենք այդ մասան ինչի կարոտ ունի, թե չէ ամեն տեղ, հիմա ես էլ արեցի այդպիսի մի երգ, ես կդառնամ ստանդարտի մեջ, ինչ որ ասել նոր ասելիք չեմ ունենա։ Իսկ կարելի ասել, որ թանկ երգչուհի է նման օրինակ կորպորատիվների համար այդ ասարքը, դրա համար շատ հաճախ չեն հրավիրում։ Ես աշխատում եմ ամպա գորգոր այսպիսի տենց թվաբանություններ չանել, բայց նորմալ է, ասենք ինձ չեմ, ինչքան էլ այստեղ ասեմ, լավ, այսքան գումար եմ, քիչ ասեմ, թող գործ ասեն, չէ։ Այսինքն միշտ կարելի է սակարկել։ Ցանկացած ժամանակ կարելի է սակարկել, անգամ երբ որ մենա համերգները, որ պայմանագիր էին կնքում, ասում էինք X գումար, և կազմակերպող կողմը առաջարկում էր, ասում էր հնարավոր է զիջումներ ինչ տեղում։ Ես պարզի, որ ասենք ինչ-որ մեկն է, ով մանուկ հասակից քո արվեստի երկրպակուն է եղել, և հարսանիքը պետք է լինի ու հնարավորություն չունի վճարելու,
Uzum e vor mec երգչուհի լինի, այն էլ լինի իր ամենասիրած երգչուհին. Դու պատրաստ ես անվճար գնալ երգել, թե պարտադիր ռեստորանում պետք է վճարես? Արա ջան, դու համոզված եմ, որ դու ինձ լավ գիտես և ինձ համար ամենտեղ չի, որ ես չպետք վճարեք, չէ։ Ես այնքան բարեգործություն, այնքան բարեգործական համերգների, որ այնքան բարեգործական ելույթների եմ ես գնացել, շուտով էլի ինձ առաջարկեն արել, մի քանի երգով ես ներկայում անվճար, ես մեծ սիրով համաձայնել եմ։ Ամեն ինչում չի, որ պիտի գումարով դու նայես, ինչքան էլ որ այստեղ գումարը շատ կարևոր է, որ դու վաստակես, որտեվ այնքան հարցեր կա լուծելու, բայց… Դու ապրել ես և հասակ ես առել և կայացել ես տրադիցիոն հասարակության մեջ, Հայաստանը բնականաբար գիտենք մեր երկիրն է, մեր հայրենիքն է, չափազանց ավանդապաշտ են մարդիկ, չափազանց զգուշ են շատ ու շատ հարցերում, հասարակ մարդիկ սովորական մարդիկ են զգուշ, էլ ուր մնաց արվեստի մարդիկ, էստրադային արտիստները, երգչուհիները, ովքեր ամեն վարկյան քննարկման նյութ են, բամբասանքի թեմա են, սակայն ես միշտ մտածել եմ ու շարունակում եմ մտածել, ու երբ այս թեմայի մասին մտածում եմ, մի իթիվս մի քանի իմ ընկերուհիների, մարդկանց, երգչուհիների, նաև այդ ցանկում գալիս է նաև հիշողությանս մեջ քո անունը, ու անընդհատ հարց եմ տալիս, ասենք դուք արեցիք չափազանց համարձակ քայլ, ես չեմ ուզում քո հետ տամ նաև անուններ, դու ինքդ ինձանից լավ գիտես, թե քո կոլեգաներից հատկապես ես ում նկատի ունեմ, երբ ծնվեցին ձեր երեխաները, տվյալ դեպքում քո աղջիկը, այ դուք կարող եք դառնալ տվյալ ժամանակահատվածում մեր երկրում բնակվող շատ ու շատ կանաց ու աղջիկների համար ռոլ մոդել, այ ինչու այս փաստը դուք ըստ արժանվույն և ճիշտ չներկայացրեցիք, ձեր որոշման մասին չբարձրաձայնեցիք, չէ՞ որ այսօր շատ ու շատ մարդիկ կան, շատ ու շատ աղջիկներ կան, ովքեր այդպես էլ ապրում են, որովհետև էլի եմ կրկնում, կարծրատիպեր կան, հասարակությունը չի հասկանում, երբեմն չեն ընդունում, սակայն ձեր խոսալով էր նաև, ձեր ճիշտ ներկայացնելով էր նաև, որ կարելի էր այս հարցում գոնը ինչ-որ կերպ կոտրել ինչ-որ սառոցներ և կարծրատիպեր ու տալ հնարավորություն, որպեսի մարդիկ երջանկանային, այնպես ինչպես դուք երջանկացաք։ Ես քո ասած տարբերակը հասկացա, բայց այդ տարբերակը ինչ չի վերաբերվում, որտև ես ունեի ամուսին։ Գիտեմ, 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 սակայն ինչու այդ քայլը, ասենք, թե կուզ ոչ 18 տարեկանում մայրանալու, ես ուղղակի ուզում հասկանալ, ինչու դրա մասին չխոսվեց, ինչու դա ճիշտ չներկայացվեց, ինչու դա ուղղակի մարդիկ մնացին այսպես լիքը հարցերով, այն դեպքում էլի եմ կրկնում, երբ որ դուք կարող եք լինել ռոլ մոդելներ, մարդիկ, ովքեր Միացյալ Նահանգներում դա շատ ընդունված է, մարդիկ ներկայանում են որպես ռոլ մոդել և այս կամային հարցում նրանք կարողանում են կարծրատիպեր կոտրել, թե կուզ ասենք ոչ 18 տարեկանում, այլ 50 տարեկանում մարենալու որոշումը, թե կուզ այն ինչ տեղ ունեցավ քո հետ, այն ինչ տեղ ունեցավ քո կոլեգաներից շատերի հետ, նորից եմ կրկնում, դու իրան շատ լավ գիտես, այս դեպքում ամուսնու առկայությունը ես չեմ կարևորում կամ միայնակ մայր լինելը չեմ առանձնացնում, միայնակ երեխա մեծացնելու հարցում ռոլ մոդել, ինչու չէ։ Ճիշտ ասած մտքովս չի անցել, բայց ճիշտ ես ասում, կարելի էր տալ մեր իսկ օրինակից ելնելով, տալ հնարավորություն շատ-շատ աղջիկների ձերբազատվեին կոմպլեքսներից, որտև ցանկացած տարիքում, էլի եմ ասում, մարդ կարա գտնի իր երջանկությունը, ստեղծի իր ընտանիքը, կապչունի, 18-20 անցա վերջա, ուրեմ կյանքը ավարտվեց, չէ։ Ես այսօր ինձ լիարժեք երջանիկ եմ զգում, անկախ նրանից, որ ասենք իմ կոնկրետ երկարվեստ հետ կապված հիմա մի քիչ ասենք անկումային շրջանի, բայց ես ունեմ հրաշք դուստր, ինքը լցնում է իմ աշխարը, ինքը ապրում եմ ես իրենով, ու հիմա պատկերացրեք, ես միջև աշխարը ոտիս տակ տայա, երգչուհի Այդա Սարգսյան, բայց գայտուն մենակ, ինչ ես պիտի ինձ երջանիկը զգայի, չէ, ընտանիք,
zavag, naman mairanale, da uriș așchare. U înțima care o propagandel, voci mi taricum, ier pe ușci. Tu în chenerec, tu e codustă. Nu care o anumesc as canal, ai tendențnere, ai hosancnere, vor va prume, este ai tarichi, teenager, tarichi, patanere, tu care o anumesc, sunt integrvel, te da, uriș așchare, ca amar. Ce, care o anumesc? Duc minunile lezovec, hos. Aio, aio. Որտեվ նույնը ես եղել եմ իմ մայրիկի հետ, մենք ընկերուհին ենք եղել։ Բայց դուք ուրիշ երկրում եւ ուրիշ ժամանակահատվածում եք հասակարել։ Կապչունի, բայց իմ մայրն էլ ուրիշ ժամանակաշրջանի ծնված, չէ՞։ Ասենք հիմա ասում են, դե մեր ժամանակները սենց էր, չէ՞։ Էդ ամս կոնկրետ մեր ընտանիքում նման բան չի եղել։ Իմ տատիկը ազգությամբ ռուս է եղել։ Պապիկս տաճկա հայ, ասենք տարբեր, մեկ ավանդակ, այո։ Բայց ձուլվելով դարել են մի ամբողջականություն եւ այդ երկու մշակույթները, ասենք հաղորդելով ծնողների միջոցով մեզ, մեր ընտանիքում մի ուրիշ այսպեսի բուկետ կար։ Ու նույնը այսօր ես եմ իմ աղջկա հետ եւ իրեն էլ եմ ասում, որ անկախ ամենից մենք պետք է առաջին լինենք ընկերներ, ընկերուհիներ, հետո մայր ու դուստր այդ հարաբերությունը։ Եվ ստացվում է փառքասո, ես կարողանում եմ հասկանալ իր լեզուն, որպեսզի կարողանամ ինչ-որ չափով իրեն օգտակար լինեմ։ Դե չի ասեմ, չէ, գիտես, մեր ժամանակ ես սենց չէ, էնի են էր, հիմա սա է։ Շոու բիզնեսում ակտիվ և գործող շատ ու շատ անունների հետ կապված ամենատարբեր ինտրիգներ են հյուսվել, ամենատարբեր բամբասանքներ, ամենատարբեր կոնֆլիկտային սիտուացիաներում եւ իրավիճակներում են նրանք հայտնվել։ Ես կարծում եմ, որ դու բացառիկ այն դեպքերից ես, որ քո անունի հետ կապված, ասենք առանձին վերցրած ինչ-որ այսպես ԱՄԿ-հարույց, ինչ-որ կոնֆլիկտային պայթյուն կամ ինչ-որ դեպք կամ դիպված հնարավոր չի մտաբերել, ես համեմատաբար չեմ հիշում։ Ու իմ մոտ տպավորությունն է, որ դու անընդհատ այսպես շատ գեղեցիկ կերպով գտել ես ճիշտ ուղին, ժողովրդական լեզվով ասած, աչդ քաշած, քո համար գլուխդ կախ, կարողացել ես քո գործը անել լավ իմաստով։ Այ հետաքրքիր իմանալ, ինչպես ես կարողացել այդպես ապրել, որովհետև շոու բիզնեսում թե շատ պետք է ինչ-որտեղ քսվի, ինչ-որտեղ պետք է վառվի, ինչ-որտեղ պետք է կեղտոտվի, այ մի քիչ չասեմ ստերիլ, համենայն դեպս տարօրինակ է։ Դենց մի անգամ եղավ այդպիսի, այդ մաքուր, մաքուր այդ ամենից դուրս մի անգամ եղավ, Սևան, ես ունեմ փոքրիկ ապ եւ աշխատողների հետ հանդիպման ամուսնուս հետ էինք գնացել եւ դու ունես փոքրիկ ապ, նկատի ունես լողապ, որտեղ ինչ-որ ամառանոց, թե չէ, նախատեսել էի հյուրանոց, հիմա կիսատ է, հետագայում երիկ շարունակ։ Դա սեփական հողատարածք է, լավ։ Ամրան, ասենք, լողափից օգտվում են հանգստացողներ, բայց հյուրանոցային այդ համալիրի շինարարությունը կիսատ եմ թողել, մի հարկն է դեռ։ Բայց հուսամ, որ այն ինչ որ ցանկացա այդտեղ անել, ստեղծել, հասնեմ իր ավարտին։ Ինչևէ, աշխատողների հետ ավարտեցինք մեր շփումը, քննարկեցինք ինչ պետք է ինչ որտեղ կառուցվի, արդեն դուրս էինք, մեքենան նստեցինք եւ դուրս պետք է գայինք, եւ դիմացից այդ երթուղային մի տաքսի ու նկատեցի, որ կին էր ղեկին, գարեջրի շիշը ձեռքին, այսպես ռևերանս անելով ամուսնուս ասեցի, «Էս ի՞նչ է, իմ էս ի՞նչ ասելը եւ այդ կնոջ մեքենայի մեջ մտնել մեկ եղավ»։ Ես էլ արդեն այդ վիճակով էի, բալիկիս էի սպասում, եւ տարօրինակն այն էր, որ ես այդ պահին ոչ մի բողոք, ոչ մի բան չնա ցեկան, նկարեցին եւ այլ եւ այլը, ասեցի, «Չէ, ես օքեյ եմ, գնացինք տուն»։ Մեկ էլ հաջորդիվ տեսնեմ ինչ-որ զանգեր, նամակներ, արդեն հոդվածներ, Այդա Սարգսյանը իր ամուսնու հետ, չգիտեմ ինչ էր, եւ այլ եւ այլը,
գնացինք այդ խմբագրություն, ոնց որ օգտվեցին առիթից, հենց քո ասածն է, որ ոչ մի բան չկար, ահան այդ դասակցային մասի շուտած էս թեմա ենք գտել, էլի ամուսնու հետ, ու մի հատ լեգենդ, դրա հիմա օրը կարի մատ ֆիլմ նկարել, ֆիլմ, հումորային ֆիլմ նկարել, այտենց ասենք շպրոտը ինչ կապ ունի իմ մեքենայի հետ, իմ մեքենայի մեջ ես չկամ, շպրոտն է եղել, դուրս են եկել, պարել են, հետո սափրագլուխներ են եկել, չգիտեմ, մի անեկդոտ, ու այդ վրա-վրա մի երեք անգամ այդպիսի ինչ-որ բաներ հրապարակվեցին, որից հետո բնականով արդեն այդ հետաքննություն եւ այլն ու պարզեցին, որ ով է մեղավոր, հա, որովհետեւ այսպես էր նշված, ասենք մայրուղինը, բայց մայրուղիում չենք, հենց ինձ ափից դուրս գալու սկի չենք հասրել, թեքվեինք, ուրեմն նկարագրած էր Այդա Սարգսյանը իր Lexus մեքենայով գնացել է, եւ մեքենան ոչ թե ուղիղ է գնում, այլ էս կողքով է գնում, եւ կողքով ես գնում եմ այսպես ու խփում եմ այն բան մեքենային։ Իդեպ Սևանի հողակտորը ինձ համար հայտնություն էր, դու պաստոեն օլիգարխուհի ես, կարելի է այսպես ասել, ունես հողակտոր Սևանի ափին, իսկ հիմա չափազանց շատ են խոսում Սևանի էկոլոգիական այսպես վիճակի մասին, մաքուր պահելու մասին, նման օրինակ օբյեկտները նպաստում են, որպեսզի Սևանը մաքուր չմնա, որովհետեւ 30 տարի առաջ, 40 տարի առաջ հատուկենտ օբյեկտներ են եղել, հատուկենտ ռեստորաններ, հանգստյան տներ, որոնք հաշվարկված են եղել եւ երևի թե ճիշտ են մարդիկ ժամանակին հաշվարկել, թե ուր գնա օգտագործված ջուրը, կոյուղաջրերը եւ այլն, եւ թափոնները եւ այլն։ Իսկ այսօր չափազանց շատ են նմանօրինակ օբյեկտները ամեն կայլափոխի, եւ երևի նաեւ այդ պատճառով ես դրա մասնագետը չեմ, բայց գուշակում եմ, որ նաեւ այդ պատճառով է, որ մեր միակ մարգարիտը աղտոտվում է, այդ դրա մասին չես մտածել այդ բիզնեսը սկսելուց առաջ, թե դե ես այդ բիզնեսը սկսելուց առաջ ես հենց մտածել եմ, որ ինչ պետք է անեմ, որ այնտեղ պետք է լինի ցիվիլ ընտանեկան հանգստի գոտի, ցիվիլ, եւ իմ շինությունը ափից բավականին հեռու է գտնվում, եւ ափը այդ ինչ որ ես որ պիտի օգտագործեմ մի այլ շոուների, մի հետաքրքիր հանգստի համար եմ նախատեսել, այն ինչ որ ասենք իմ պրոյեկտում որ կա, ու այնտեղ հաստատ այդ եւ նաեւ մտածված էր, որ պետք է այդ աղբի այդ ամաններ ամեն ինչը տենց դրվեր, կոյուղի եւ այլ եւ այլ, ամեն ինչը մտածված։ Նոր Հայաստանում այսօր շատ են խոսում ներդրումների մասին, օտարերկրյա ներդրողների մասին, արդյոք կարելի է մտածել, որ ապագայում այդ ասակցանը Միացյալ Նահանգներից այսպես ներդրումներով կգնա Հայաստան եւ ներդրումներ կանի, հա, որտեղ ունեմ ես արդեն այդտեղ կիսատ թողած իմ հայրենիքում, եւ եթե մտածել եմ հետաքրքիր բան, ինչու չիրականացնեմ, որ բոլորը հաճույքով կան։ Այսօր շատերը, մանավանդ այստեղ ապրող, դրսում ապրող քո գոհեկաներից խոսում են, որ պատրաստ են գնալ Հայաստան, որովհետև շատ ու շատ բաներ է փոխվել, որովհետև առաջ այսպես էր, հիմա այսպես է, ինչ որ համատականներ են անցկացնում, իհարկե դեռևս այսպես ներգաղթ չեմ տեսնում, համենայն դեպս ձեր բնակավարից, ու դեռևս 1.5 տարի միայն լսում եմ, որ ասում եմ կգնանք, կգնանք, բայց ջրի պես գնում են, ավազի պես մնում են, ինչպիսին է քո վերաբերմունքը այն ամենի հետ, ինչ տեղի ունեցավ, եւ ինչ պլաններ ունես կապված այն ամենի հետ, ինչ տեղի ունեցավ Հայաստանում, ներկայիս Հայաստանի հետ կապված ինչ պլաններ կան։ Գնալու գաղափարը ի սկզբանե եղել է, որ հիմնովին չմնամ այստեղ, չնայած որ արդեն աղջիկս այստեղ սովորում է, բայց ասեմ, որ աղջիկս ծնվելով, ապրելով այստեղ չի հարմարվում։ Այո, տարօրինակ է։ Այո, ամեն Հայաստան գնալ գալուց հետո իր մոտ տրագիկ էսպիսի ապրումներ է, մամա ջան գնանք, մամա ջան գնանք, որտեվ ինքը շփվող երեխա է, ու այստեղ մի քիչ սահմանափակումներ կա երեխաների հետ շփման եւ այլ եւ այլը, ու դրա պակասն հետո 10 տարեկան երեխա է, այդ են ուզում մանկություն, իսկ այստեղ համարա չես հասնում այդ մանկությունը, թե տակրկիր վայելես, այն ինչ որ մենք ենք վայելել մեր մանկությունը, հիանալի մանկություն ենք ունեցել, ու ես ինքս էլ կցանկանամ, որ չնայած փորձում եմ տալ հնարավորին ստեղծել ինչ որ նման տանել վայրեր, ասենք
ընկերուհիների երեխաների հետ ինչ-որ բաներ ստեղծել, կազմակերպել, բայց դե այն ինչ-որ մեր հայրենիքում է այդ Փաստորեն, այստեղից կարելի է հետևություն անել, որ Այդա Սարգսյանը դեռևս ճամպրուկային դրամադրությունների մեջ է եւ վերջնականապես չի կարողացել հասկանալ, հաստատվել է վերջո այստեղ, թե ճամպրուկները մինչեւ չի քանդել, չի դասավորել դարակներում, որովհետեւ ամեն պահ կարող է հավաքել ճամպրուկները եւ հետքնել։ Չեմ թաքցնի, ասեմ, որ այս մյուս տարի արդեն երբ որ դիմեմ քաղաքացիության, այդ նպատակն է ինձ հետ ապնդում, որ արդեն երբ որ լիարժեք ստատուսս վերցնեմ, որ հանգիստ, այո, որովհետև ինչքան էլ բանը լինես, այդ եթե ունես արդեն ինչ-որ մի թուղթ, հոգնում ես, այս երկար ճանապարհը հոգնեցուցիչ է, անթահատ գնալ գալ, իսկ այն ժամանակ արդեն հանգիստ կլինեմ ավելի։ Դե ինչ, ես ուզում եմ, որ քո բոլոր երազանքները կապված ստեղծագործական գործնեության հետ, ընտանիքի հետ, բալիկիդ հետ, Հայաստան, ի վերջո հետ գնալու եւ մշտական հաստատվելու հետ իրականություն դառնան եւ հնարավորինս շատ հնչիքո ձայնը եւ շատ երգերով դու հանդես գաս ու հաճախ ավելի հանդես գաս, կարծում եմ դա կլինի, որովհետեւ դու համառես եւ դու սիրում ես քո գործը։ Այո։ Ու նաև շնորհակալություն, որ ժամանակ գտար, եկար այսօր հյուր բացարային, կարծում գեղեցիկ ու հետաքրքիր զրույց ստացվեց քո համար եւ նաեւ հեռուստատեսի համար եւս։ Այո, դու ինչպես միշտ տալիս ես այդ անմիջականության հնարավորությունը, ես էլ երբեք չեմ մտածել ինչ գեղեցիկ ձևով խոսեմ կամ ինչ ասեմ։ Չէ, ես միշտ ներկայացել եմ պարզ անմիջական, ինչը որ կա, թե ասենք ոնց կընկալեն, կքննադատեն, թե ինչ կանեն, ես միշտ խոսել եմ այն ինչ որ իրականությունը։ Շնորհակալություն։ Երևի դա պատճառով էլ քեզ սիրել են շատ ու շատ մարդիկ ու երևի թե այդ է պատճառը, որ դու ունես երկրպագուների մեծ-մեծ բանակ։ Շնորհակալություն քեզ եւ իհարկե շնորհակալություն ձեզ Սիրելի հեռուստատեսի տող, որովհետեւ դուք էիք հետևում այսօրվա մեր զրույցին, բացարայի գլխավոր հերոսուն այսօր Այդա Սարգսյանն էր, իսկ մեզ հատկացած ժամանակ աննկատ անցավ, ես ձեզ պետք է հրաժեշտ տամ հաջորդ անգամ այս տաղավարում հանդիպման պայծառ ակնկալիքով, ցտեսություն։